8-ամիս ապօրինի շրջափակումից հետո Բաքուն Արցախը հայաթափելու նոր ծրագիր է մշակել։ Լաչինի միջանցքը շուտով հնարավոր է բացվի, բայց միակողմանի։ Մեզ հավաստի տեղեկություններ են հասել, թե ծրագրեր են մշակվում Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացելու, այսինքն Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, մուտք թույլ չտալու ուղղությամբ։ Փաստերը շարունակաբար վկայում են, որ Ադրբեջանի հիմնական նպատակը Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման ճանապարհով Լեռնային Ղարաբաղից հեռացնելն է հայության, լինի դա սովամահության, սովահարության, ռազմական օպերացիայի, թե այլ միջոցներով։ Դեկտեմբերից մոտ 5000 արցախցի հնարավորություն չունի Հայաստանից վերադառնալ հարազատ բնակավայրեր։ Մոտ 30000 էլ 44-օրյա պատերազմից հետո նոյեմբերի 9-ի հայտարարության 7-րդ կետի չկատարման պատճառով է զրկվել տուն վերադառնալու հնարավորությունից։ Համաձայնագրի այդ կետով ներքին տեղահանված անձինք ու փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղ եւ Հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի հսկողության ներքո։ Բաքուն տարբեր միջոցներով շարունակաբար տորպեդահարում է Ստեփանակերտի հետ երկխոսությունը, փորձելով դրա պատասխանատվությունը դնել Լեռնային Ղարաբաղի վրա։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներին ու անվտանգությանն առնչվող հարցերը պետք է հասցեագրվեն Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջոցով միջազգային մեխանիզմի շրջանակներում։ Չնայած Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը տապալելու Ադրբեջանի քայլերին, Հայաստանը հավատարիմ է խաղաղության օրակարգին եւ պատրաստ է բանակցությունների։ Երևանը ադրբեջանական կողմին է փոխանցել խաղաղության պայմանագրի նոր առաջարկները։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։